Վարչապետ, անցյալ տարեվերջին արձագանքելով ձեր հայտարարությանը, արտահերթ ընտրություն անցկացնելու վերաբերյալ, իմ գլխավորած քաղաքական ուժը պատասխան հայտարարությամբ դրականորեն արձագանքեց ձեր հրավերին, քննարկումներին մասնակցելու։ Մենք հանդիպեցինք դեկտեմբերի 30-ին, եթե չեմ սխալվում, խոսեցինք ընտրությունների գնալու մասին, առաջնահերթ քայլերի մասին, երկիրը ընտրություններին պատրաստելու մասին, ինչ-որ առանձին քաղաքական ուժեր, որոնք անհամաձայն գտնվեցին արտահերթ ընտրության գնալու, ազդել են ձեր քաղաքական ուժի այդ դրամատրությունների վրա։ Դուք էլ, չգիտեմ ինչ ուսումնասիրության հիման վրա կայացրել եք որոշում, որ այս պահին նպատակահարմար չեն այդ ընտրությունները։ Միևնույն ժամանակ մենք տեսնում ենք, որ մարգինալ քաղաքական ուժերը, ծայրահեղ քաղաքական այսպես շրջանակներ, խմբեր, այդ թվում նաև այսօր ազգային ժողովում էր հայտնվել ահաբեկչական անցյալ ունեցող կուսակցություններից մեկի ներկայացուցիչ, ու այստեղ պատգամավորների զրահաբաճկոններն էր ստուգում, կամ ուզում էր հավաստիանալ, թե մենք ոնց ենք գալիս այստեղ աշխատանքի, այս պայմաններում նաև դժվար է կայունություն երկրում ապահովել, և իշխանություններն էլ իրենց անկարողությունն են ամեն անգամ ցույց տալիս, որ այդ շրջանակները, որոնք ուժով իշխանությունը տապալելու կոչեր են անթաքույց անում, ուրեմն որևէ կերպ նրանց պատասխանատվության կանչելու մեխանիզմներ ստեյության չեն գործադրվում, դատարաններն էլ շարունակում են իրենց դիրքավորմամբ պետության դեմ որոշումներ կայացնել։ Ի դեպ ասեմ, որ անցյալ շաբաթ ես Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում էի, որտեղ փաստորեն ազատ է արձակվել ազգային ժողովի նախագահի վրա հարձակում գործած շրջանակի վերջին կալանավորը։ Այս մարդիկ շրջում են փողոցներում, և մենք էլ ուրեմն այդ մարդկանց հետ նույն ազատությունն ենք ուրեմն կիսում։ Ուզում եմ այս մասին խոսեք, պարոն վարչապետ, պարզաբանեք, ինչ ա տեղի ունեցել, ինչի եք փոխել, ինչ ուսումնասիրության արդյունքում են ձեր որոշումները այսպես ֆունդամենտալ փոփոխություն կրել, և ինչպես եք պատկերացնում ստեղծված իրավիճակում հանգուցալուծումը։ Արդյունք պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ պարոն Բաբաջանյան հարցի համար։ Մեր մոտեցումները ֆունդամենտալ փոփոխություն չեն կրել։ Մենք քաղաքական դաշտին առաջարկել ենք օրակարգ, և ասել ենք, որ այդ օրակարգի իրագործման համար առանցքային է խորհրդանական ուժերի դիրքորոշումը, ի սկզբանե, և խորհրդանական ուժերը մերժել են այդ առաջարկը, և մենք ասել ենք, որ հաշվի առնելով այս հանգամանքը, շարունակում ենք նույն կերպ առաջնորդվել նոյեմբերի 18-ին հրապարակված ճանապարհային քարտեզով։ Եվ ընդ որում այդ ընթացքում ես նախորդ անգամ այս հարցու պատասխանի ժամանակ ասել եմ, որ իմ քայլը խմբակցությունը, քանի որ այսպիսին է իրավիճակը, իմ քայլը խմբակցությունը կհավաքվի, և մենք միասին կայացնենք որոշում, վերլուծելով ստեղծված իրավիճակը։ Հավաքվել ենք, և վերլուծելով ստեղծված իրավիճակը կայացրել ենք որոշում։ Ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել հետևյալ փաստի վրա, որ մենք արտահերթ ընտրությունների առաջարկը անում ենք որպես պայմանականորեն ասած հանգուցալուծում հնարավոր, և բայց մի շարք ուժեր խորհրդանական ընտրությունների հանգամանքը առաջարկում էին օգտագործել որպես էսկալացիա և ապակայունացնող գործոն, և նաև հարցեր էր հնչում, թե նախորդ նիստի ժամանակ, թե ինչքանով ենք, և քննարկվում էր դա, որ կառավարությունը չի վստահում իմ քայլը խմբակցությանը, և ամենատարբեր շարգումներ էին տեղի ունենում։ Մենք արձանագրեցինք, որ կա ամուր խորհրդանական մեծամասնություն, և մենք շարունակում ենք հրապարակված ճանապարհային քարտեզի իրագործումը, և ինչպես նախապես հայտարարվելա, ճանապարհային քարտեզի իրագործման արդյունքները ամփոփելով կայացնենք որոշում նաև հետագա անելիքների վերաբերյալ։
Ինչ վերաբերում է դատական համակարգին, իրավակարգին, իրավակարգի պաշտպանությանը եւ պահպանությանը, այդտեղ իրադրությունը անթերի չէ, բայց կարծում եմ նաեւ խորհրդանը եւ կառավարությունը իրենց վճռական քայլերով ցույց են տալիս, որ լիարժեքորեն եւ հետեւողական լուծելու են այն բոլոր բացերը, որոնք մինչեւ այժմ լուծված չեն։ Արձագանք։ Պան վարչապետ, վստահ եմ, որ չգիտեմ ինչ ուսումնասիրություններ են ձեզ և ձեր խմբակցությանը հանգեցրել այդ որոշման, որտեվ հարցը շատ ավելի խորքային քննարկումների մակարդակում է։ Ես վերջերս օրինակ Տավուշի մարզում էի, ձեր հայրենի բնակավայրում, գյուղերով սահմանամերձ շրջում էի, և մարդիկ կայունություն են ուզում, և այդ կայունությունը պայմանավորում են հենց արտահերտ ընտրությունների անցկացմամբ, և կարծում եմ, և վստահաբար գիտեմ, որ ձեր ձեռքի տակ կան այդպիսի ուսումնասիրություններ, և այդ ցանկությունները ձեզ էլ են հասնում, և կուզեմ, որպեսի որոշումը, որ պիտի կայացվի, թեկուզ հունիսին, երբ դուք կամփոփեք ձեր ճանապարհային քարտեզի իրականացման հետ կապված հարցերը, անպայմանորեն այդ կարծիքները, մեր հանրության կարծիքները, թվում նաև հասարակական կազմակերպությունների, քաղաքացիական հասարակության, որ վերջերս հրապարակվեց դժգոհություն ձեր խմբակցության կայացրած որոշման առիթով, հաշվի կառնվեն։ Ի վերջո հանրությունը ուզում է որոշակիացում այս իրավիճակի, այո, մենք իրողությունները հաշվի առնելով պիտի առաջ գնանք, մենք հստակ վերաբերմունք ունենք կոնկրետ քաղաքական շրջանակների, կոնկրետ ահաբեկչական, այսպես նկարտումներ ունեցող քաղաքական շրջանակների, և ինչ որ կերպ պիտի հանգուցալուծվի, և արտահերտ ընտրությունները միակ միջոցն են ստեղծված իրավիճակում առաջ գնալու, և դա կարող է լինել այս տարի, կարող է լինել հաջորդ տարի, բայց շատ կարևոր է, որ մենք հստակ հանրությանը տեղեկացնենք, որ լինելու են այդ ընտրությունները, երբ են լինելու, որպեսզի այդ կայունացումը այդ ընտրությունների թվականի շուրջ մենք կարողանանք ունենալ։ Գիտեք, մենք այս փուլում արձանագրել ենք մի բան, որ մենք արել ենք առաջարկ, և առնվազն խորհրդանական ուժերի կողմից այդ առաջարկը մերժվել է, և ոչ միայն խորհրդանական ուժերի կողմից։ Սա ենք մենք արձանագրել։ Հետագա անելիքների վերաբերյալ մենք ունենք ճանապարհային քարտեզ, և մեր հրապարակած ճանապարհային քարտեզով շարունակում ենք առաջնորդվել, և հանրության կարծիքը և մնացած բոլոր կարծիքները իհարկե կլսենք, և ընդունում եմ ձեր ասածը, որ կարևոր է կայունությունը, և մենք ջանքեր գործադրում ենք կայունությունը լիարժեք ապահովելու համար։ Շնորհակալ եմ։